Ես ընթացքում իհարկե ողջունեցի ու հետ որ ծանոթի, բայց ողջունում եմ նաև մյուսներին, ուրախ եմ, որ եկել եք և շնորհակալություն ես հնարավորության համար։ Մի քանի նախաբան երևի կցանկանայի ասել, մինչև սկսելը։ Նախ հայտարարության մեջ այդ հարցականի վերաբերյալ եմ ուզում մի բան ասել։ Հայտարարության մեջ, երբ որ ես պատրաստեցի վերնագիրը, կրկինի վրա էր դրված հարցականը, այսօր երբ որ պատրաստում էի, տատանվում էի, կրկինի վրա թողնեմ, թեի վրա, բայց կրկինը երևի առաջին այդ առաջին իմպուլսով նշված հարցականը երևի նա էր նշանակում, գոհարասեց, որ մյուս բոլոր ոլորտներում երևի թե ավելի շատ ենք մենք խոսում գենդերային անհավասարության մասին, թվում է, թե կրթության ոլորտում այդքան էլ չկա այդ գենդերային անհավասարությունը, դրա համար ես այդտեղ դրեցի հարցականը, կրքին անհավասար դիրքում, հա, թե այնուամենայնիվ կան ինչ-որ առաջխաղացման հնարավորություններ։ Մի ուրիշ բան կուզեի նաև ասել, որ լինելով Բուհում աշխատելով բավականին արդեն կարելի ասել տարիներ այնտեղ, ես երևի թե չէի զգացել այդ խնդիրը, այդ հետաքրքիր թեման, այդ հարցը մեզ ինձանից երևի թե չի ծնվել։ Միչիգանի կոլեգաների միջոցով մի անգամ հարցում եղավ, հնարավոր է, որ կատարեք հետազոտություն կապված կանանց ուրեմն Բուհում, հա, տարբեր ոլորտներում ներգրավվածության, ներկայության հետ, այդ ժամանակ մենք չունենք այդ տվյալները և երևի չենք էլ մտածում այդպիսի հետազոտություն, բայց այդ հարցը մեզ շատ հետաքրքրեց և ամբիոնում հետաքրքրեց, բայց քանի որ այդ թեման ընդհանուր ամբիոնային օրակարգի և թեմայի հետ այդքան չէր համընկնում, այդ մնաց այսպես բաց օդում։ Ու երբ որ ԵՊՀ-ի գենդերային հետազոտությունների և առաջնորդության կենտրոնը հայտարարեց մրցույթ, մենք հասկացանք, որ այս իսկական տեղն է, որտեղ մենք կարող ենք այդ հետազոտությունը անել, այդպես ծնվեց գաղափարը անելու այսպիսի հետազոտություն, և ես ներկայացնելու եմ 2014 թվականի արված մեր հետազոտության արդյունքները, իհարկե դրանից հետո անընդհատ այս թեման բաց է և արդեն դու ավելի զգալուն ես այդ կարգի նյութերի, իրադարձությունների, իրողությունների նկատմամբ, դրա համար ես ևս երկու տարին ինչ-որ բան լրացրել է նաև այդ ստացված տվյալների մեկնաբանության առումով։ Գնանք առաջ, ուսումնասիրելով այդ միջազգային փորձը, վերլուծությունները, ու հիմնականում արևմտյան երկրներում են անում ես ուսումնասիրությունները, ասեմ, որ անգամ արևմտյան երկրներում բարձրագույն կրթության ոլորտում և գիտության մեջ կանանց հավասարության հարցը ճիշտ է ուսումնասիրում է, բայց ոչ այդքան շատ, ինչքան որ մյուս ոլորտներում։ Բայց այնուամենայնիվ կան որոշ ուսումնասիրություններ և մեզ դա շատ օգնեց, հիմնականում Եվրոպական կոմիտեի կողմից ուրեմն ձեռնարկած տարբեր տիպի ուսումնասիրություններ, հաշվետվություններ, և մենք հիմնվելով այդ ուսումնասիրությունների վրա Բուհում և գիտական ոլորտում որոշակի պատկերացում կազմեցինք Եվրոպայում կանանց դիրքի և հնարավորությունների մասին։ Նախ ասեմ, որ հիմնականում գենդերային անհավասարության հարցը սահմանվում է երկու հասկացությամբ։ Մի գուցե ձեզ ծանոթ է հորիզոնական սեգրեգացիա և ուղղահայաց սեգրեգացիա։ Հորիզոնական սեգրեգացիա նշանակում է ցույց է տալիս տարբեր բնագավառներում, տարբեր ոլորտներում, տարբեր մասնագիտություններում կանանց և տղամարդկանց անհավասար բաշխվածությունը։ Ու հիմնականում միջազգային պատկերը և մեզանում նաև այնպես է, որ հումանիտար ոլորտում, կրթության ոլորտում, մանկավարժությունում ավելի շատ գերակշռում են կանայք և ուսանողները և ակադեմիական անձնակազմը, իսկ տեխնիկական ոլորտում, բնագիտական ոլորտում, ու հիմնականում այնտեղ էլի տարբերություններ կան, բայց ենթարենք ֆիզիկայում, հա, մաթեմատիկայի ոլորտում ավելի շատ տղամարդիկ են գերակշռում։ Սա մի ուրեմն կողմն է գենդերային անհավասարության, մյուս կողմը ուղղահայաց սեգրեգացիան է։ Սա նշանակում է, այս երևույթը սահմանվում է այսպես, որով ուզում են ցույց տալ, որ նույն ոլորտում տարբեր աստիճանի
տարբեր մակարդակներում կանանց եւ տղամարդկանց քանակը ներկայացվածությունը էլի տարբեր է։ Հիմնականում ավելի էսպես ստորին միջին նողակներում գերակշռում եք կանայք, ավելի բարձր մակարդակներում top manager-ի մտի մակարդակում տղամարդիկ։ Նու սա բնութագրական է երևի մյուս այլ ոլորտներում, հա, աշխատաշուկան ոչ միայն կրթության ոլորտում։ Մի փոքր վիճակագրություն, ուրեմն Եվրոպական միության 27 երկրների օրինակով, տեսեք, 2007 թվականի տվյալներով դոկտոր Աստիճանի կանանց շրջանավարտների թիմը համեմատաբար կազմում է միջինում 44%։ Ինչ որտեղ կարելի ասել, որ թեպետ իրենց վերլուծություններում այս 44 թիվը գրված է քիչ է։ Մեզ համար միգուցե սա էլ հետաքրքիր է մշակութային ընկալումներից, մեզ համար սա գրեթե հավասար է։ Սակայն դոկտորի կրթական աստիճանիկի շրջանավարտների թիվը 2002-ից 2006 թվականներին գրանցվել է աճ որոշակի, ավելի շատ աճ, քան տղամարդկանց։ Սա հիմնականում մեկնաբանվում է նրանով, որ եվրոպական երկրներում քիչ ուշ եզրամասին կխոսեմ, կան որոշակի գենդերային զգայուն քաղաքականություն եւ իրականացում այդ քաղաքականությունը, ինչպես ոգևորել, ինչպես խրախուսել կանանց, որ նրանք շարունակեն իրենց ուսումը։ Գնանք առաջ, սակայն տեսեք, ստացվում է, որ դոկտորի կրթական աստիճանում կա որոշակի տենդենց, բայց նորից 2007 թվականի տվյալներով դասախոսական կազմի ավելի բարձր պաշտոններում կանանց թիվը կտրուկ նվազում է։ Տեսեք, միջին, այսա ուրեմն ուղղահայաց սեգրեգացիա օրինակ է։ Միջինում կանանց 44%-ը զբաղեցրել է կրտսեր պաշտոններ, 36%-ը միջին կարգի և միայն 19%-ը ավագ դասախոսի պաշտոններ։ Սա մի պատկեր է, որը ցույց է տալիս ընդհանուր առմամբ, թե ինչպես է փոխվում գենդերային դինամիկան տարբեր փուլերի ուսումնական։ Այստեղ նշված է մի քանի տարեթվի օրինակով, 99, 2000 և 2006, եթե տեսնում եք, բաց գույնով նշված է կանանց ներկայացվածությունը, մուգ գույնով տղամարդկանց։ Այ ուրեմն այն 6 թիվը տեսնում եք, ISCED 6, հա՞, դա նշանակում է դոկտորի աստիճանի շրջանավարտներն են։ Դրա նախորդող թիվը ուսանողներն են, հա, PhD ուսանողները։ Դրանից հետո արդեն ուրեմն C, B եւ A այդ մակարդակները դասախոսական տարբեր կարգերի մակարդակներն են։ Նու այնտեղ մի քիչ ուրիշ է, մեր իրականության մեջ մի փոքր ուրիշ է անվանումների իմաստով նկատի ունեմ, բայց օրինակ A-ը, A grade-ը նշանակում է, որ ուրեմն առաջատար գիտնական է, առաջատար պրոֆեսոր է, որը զբաղվում, որի հիմնական գործունեությունը գիտությունն անելն է, հա, եւ այնտեղ միջին կարգ եւ ավելի ցածր։ Եվ եթե տեսնում եք, եթե ուսման տարիներին քիչ թե շատ կա համամասնություն գենդերային, ապա դրանից հետո կտրուկ փոխվում է, հավասարակշռությունը խախտվում է։ Սա մի պատկեր է, որը ցույց է տալիս, էլի եվրոպական որոշ երկրներում, բավականին շատ երկիր այստեղ ներկայացված, որոշումներ կայացնող ուրեմն հանձնաժողովներում կանանց ներկայացվածությունը, գիտական խորհուրդներում, այսպես ասած, բուհերը ունեն ամենաբարձր մարմինը, բուհերում գիտական խորհուրդն է եւ այնտեղ կանանց ներկայացվածությունը։ Սա 2004 թվականներն են, եթե չեմ սխալվում, այո, եւ միջինում կանայք ներկայացված են 7-ից 20%։ Բացառությամբ Նորվեգիայի, Ֆինլանդիայի եւ Շվեդիայի, որտեղ կանանց թիվը կազմում է 40-ից ավել տոկոս, առաջի 3 գիծն է, կարող է փոքր էջ տեսնեք տարերը։ Այսինքն, այս պատկերը ցույց է տալիս, որ անգամ Եվրոպան կան, հա, այդ խնդիրները, սակայն այնտեղ դա գիտակցում են եւ բավականին
թափով կարելի ասել կատարվում են մշակի վերափոխումներ եւ քաղաքականություններ են մշակվում եւ ես ուզում եմ ցույց տամ այս քարտեզը որտեղ ցույց է տրվում թե որ երկրներում ինչպիսի քաղաքականություններ կան հաղթահարելու համար գենդերային հավասարակշռությունը անհավասարակշռությունը կարմիր գույնով նշված է այն երկրները որտեղ կա կան քաղաքականություններ, որոնք ուղված են ուղղահայաց սեգրեգացիայի հաղթահարմանը, եւ եթե տեսնում ենք այնտեղ Անգլիան է, Բելգիայի ֆլամանդական հատվածն է, Գերմանիան է, սկանդինավյան երկրներն են, հա, բաց գույնով, վարդագույն, հորիզոնական սեգրեգացիա, այն երկրներն են, որտեղ կան մշակված հորիզոնական սեգրեգացիայի հաղթահարման քաղաքականություններ։ Մեծ երկրներում գրված է, որ չկան այդ քոլիսիները եւ նաեւ չունեն տվյալներ։ Նաեւ կուզենայի ասել, թե ինչ կարգի, ուրեմն փաստաթղթեր են մշակվում, քաղաքականություններ են մշակվում, դա էլ է զարգանում, անթակ փոփոխվում է։ Եթե առաջ ավելի շատ ուշադրություն էին դարձնում այդ հորիզոնական սեգրեգացիային, տենդենսը ցույց է տալիս, որ հիմա նաև ուշադրություն են դարձնում ուղղահայաց սեգրեգացիայի հարցին։ Նաև կուզենայի մի բան ասել, եթե դինամիկան նայենք, ապա կարելի ասել, որ առաջ այդ հարցը ավելի շատ քննարկվում էր միջին կրթության մակարդակում, իսկ այսօր ավելի շատ սկսում են ուշադրություն դարձնել բարձրագույն կրթության ոլորտին։ Հիմա տեսեք, այստեղ մի քանի եվրոպական երկրներում ընդունված քաղաքականության, ну, ձևերն են կամ տարբեր մակարդակներ կարելի ասել քաղաքականությունների։ Հիմնական հարցադրումը, որ դրվում է, բայց դա էլի ուշ ժամանակների, նոր ժամանակների խնդիրն է։ Գենդերային հավասարությունը դիտարկել որպես հնարավորություն, թե դիտարկել որպես վերջնադրում ենք, որ կանայք ու տղամարդիկ ունեն հավասար հնարավորություններ, թե իսկ զբան է գալիս ենք վերջնարդյունքից եւ դա դիտարկում ենք որպես ցանկալի նպատակ։ Եվ առաջի երկու տիպի քաղաքականությունները ավելի շատ դիտարկում են որպես հնարավորություններ։ Առաջինը ցույց է տալիս, որ դրանք ավելի ուրեմն ընդհանուր բնույթի քաղաքականություններ են, ոչ թե կոնկրետ կրթության ոլորտում։ Ենթադրենք պետական քաղաքականություններ են ընդհանուր առմամբ կանանց եւ տղամարդկանց հավասարության ուղված, հա, բռնության հաղթահարման ուղված, մարդու իրավունքների ուղված, հիմնարար ազատությունների եւ այլն։ Այսինքն, սա մի ավելի բարձր կարգի քաղաքականություն է, որը պիտի տարածվի մյուս բոլոր ոլորտների վրա։ Բայց փաստորեն փորձը ցույց է տալիս, եթե այս տարբեր տիպի քաղաքականություններ են մշակվել, փորձը ցույց է տալիս, երևի թա դա բավարար չի, երբ պետք է մշակել կոնկրետ քաղաքականություններ։ Եվ երկրորդ կարգի քաղաքականությունը հավասար վերաբերմունք եւ հավասար հնարցեր կրթական համակարգում։ Այսինքն, ստեղծում են որոշակի փաստաթղթեր, իրավական, հա, չգիտեմ, քաղաքականություններ, պրակտիկաներ, որոնք որ բնութ, որոնք որ ուղված են հենց կրթական համակարգում այդ փոփոխությունների իրականացմանը։ Երրորդ կարգի քաղաքականության մշակման դեպքում արդեն գենդերային հավասարությունը, նորից եմ ասում, դիտվում է որպես վերջնարդյունք։ Եվ այստեղ այսպիսի բառ են օգտագործում, կարծեմ մի ոպե, որպեսի չսխալվեմ, gender mainstreaming policy, որը նշանակում է, որ ոչ միայն փաստաթղթերով պիտի հետաշխատանքը կարգավորվի, հա, այլ պիտի մշակվեն, պիտի հետամուտ լինեն, պիտի կատարվեն վերլուծություններ, պիտի ակտիվ ձևով աջակցվի դա, ոչ թե ուղղակի փաստաթղթով ֆիքսվի, հա, կամ ինստիտուցիոնալ մակարդակում դա լինի, այլ կրթական գործնեության պրակտիկայում հարաբերությունների, որոշումների կայացման պիտի այդ փաստը դիտակցվի։ Այդ դա նշանակում աջակցող գործողություններ նաև։ Եվ այդ mainstreaming-ը նշանակում է նաև, որ նշված այդ հայցակարգային դրույթները անպայման հասնեն, գործի դրվեն եւ իրականացվեն, եւ հետո հաշվետվություն լինի այդ ուղղությամբ։ Հաշվետվողականություն լինի, որքանով է դա իրականացվում։
Եթե ընթացքում ինչ-որ հարցեր լինեն պարզաբանելու իմաստով, քննարկումը հետո կանենք, հա, կասեն։ Հիմա Հայաստանի մասին մի փոքր ասեմ։ Իրականում, երբ որ մենք փորձեցինք քննել պատկեր, տեսնել ինչ կա մեր իրականության մեջ, շատ քիչ տեղեկություններ կային։ Հիմնականում մենք օգտվեցինք միջազգային ուսումնասիրություններից, բայց այնտեղ հատուկ կրթության ոլորտին ուղված չէր վերլուծություններ, ընդհանուր տարբեր ոլորտների հետ կապված, հայտնի է gender gap-ի, հա, ուսումնասիրությունները ամեն տարի որ արվում են, այնտեղ հիմնականում նշվում է կրթության ոլորտը տարբեր մակարդակներում, միջնակարգ, բարձրագույն, եւ այնտեղ երբ որ մենք նայում ենք կրթության ոլորտում, շատ բարձր ցուցանիշ, այսինքն չկա անհավասարություն այդ տվյալներով։ Վերլուծությունները, փնտրտուքը բերեց նրան, որ մենք գտանք ուրեմն այս SEDU-ի, հա, հայերեն, ես որ չսխալվեմ, ասեմ հիմա, կանանց նկատմամբ խնդրականության վերացման կոմիտեի, ՄԱԿ-ի կողմից, հա, հաստատված մի կառույց է, որը որ զբաղվում է այս հարցերով։ Եվ վերլուծելով, նայելով հաշվետվությունները, պետական հաշվետվությունը, դուք գիտեք երևի, որ կա նաև սրա ալտերնատիվ հաշվետվությունը, որը պատրաստում են հասարակական կազմակերպությունները, եւ հետո այդ երկու հաշվետվությունները դիտարկվում են։ Այդ հաշվետվությունների արձագանքը, ուրեմն, զեկույցի վերաբերյալ եզրափակիչ դիտարկումներում նշվում է հետեւյալը, որ մասնավորապես բարձրագույն կրթության վերաբերյալ նշվում է, որ կանանց շարունակում են կենտրոնանալ ավանդական կանացի համարվող առարկաների շուրջ, բուհերում կանանց թվականակը դեռևս բավարար չի ավագ դասախոսի, պրոֆեսորի հետազոտողի պաշտոններում, ինչպես նաև կրթության ոլորտի որոշում կայացնող մարմիններում։ Սա որպես, այսպես ամփոփող հեղինակավոր, կարելի ասել, հա, ուրեմն դիտարկում եւ վերլուծություն մենք վերցրեցինք որպես հիմք մեր հետազոտության համար։ Նշեմ նաեւ, կարծում եմ, որ գիտեք, որտեղ շատ են խոսում մեր իրականության մեջ կատարվող փոփոխությունները, ինչ փաստաթղթեր մենք ունենք, ես չընթերցեմ դրանք։ Միայն հետևյալը ասեմ, որ 2010 թվականին կառավարության կողմից ընդունված այդ գենդերային քաղաքականության հայեցակարգում, այդ հայեցակարգում առանձին դրույթներ կան բարձրագույն կրթության ոլորտի վերաբերյալ, ու շատ հետաքրքիր, կարդալով շատ ոգևորվում եմ այդ դրույթներով, ուղղակի ուզում եմ շատ արագ ընթերցել, հա, գենդերային քաղաքականության իրագործման համար հետևյալ ռազմավարական քայլեր. մշակել 10 թվին, մշակել եւ իրականացնել հատուկ ծրագրեր ուղված կանանց եւ տղամարդկանց հրախուսման իրենց սեռի համար ոչ ավանդական մասնագիտությունների ընտրության հարցում, որտեղ նրանք ներկայացված չեն, ստեղծել կին կադրերի պատրաստման եւ վերապատրաստման հատուկ ծրագրեր կրթության ոլորտի ղեկավար պաշտոնների համար, հաղթահարել կրթության ոլորտի հաստատությունների եւ կառավարչական կառույցների ղեկավարությունում գենդերային անհավասարակշռությունը եւ կրթության կառավարման համակարգի ժողովրդավարացման նպատակով ստեղծել կանանց ու տղամարդկանց կարիերայի, մասնագիտական եւ ստեղծագործական աճի հավասար հնարավորություններ, մեծացնել կանանց ներկայացվածություն ուսումնական հաստատությունների կառավարման ոլորտում կրթության համակարգի հետագա ժողովրդավարացման եւ ուսումնական հաստատությունների բարեհոգեբանական մթնոլորտի բարելավման համար։ Լավ ձևակերպված դրույթներ են, բայց երբ որ մենք հետո փորձեցինք տեսնել իսկ գիտության եւ կրթության հայեցակարգերում ինչ-որ մի բան արտացոլված է այս դրույթներից, թե ոչ, այս երկու փաստաթուղթը, Հայաստանի Հանրապետության գիտության ոլորտի զարգացման ռազմավարության ծրագիր 11-15 եւ Հայաստանի Հանրապետության կրթության զարգացման պետական ծրագիր, ոչ մի դրույթ, ոչ մի բառ չկար։ Անգամ մտածեցի, ցաղեք երևի, ուղակի poisk տվեցին կին, գենդեր, ուղակի այդպիսի բառեր, ուղակի ոչ մի այդպիսի բառ չկար։ Ну, այստեղից այդքան զարմանալի չի իրականում, պետք է ասենք, այստեղ, չգիտեմ, միգուցե հետո կքննարկենք, ինչպես անվանել, կա այսպիսի հասկացություն, ասում են գենդերային օրենք ու քաղաքականություն, չգիտեմ, ու՞ր անվանենք, թե նեյտրալ անվանենք,
չգիտեմ, նեյտրալ թե քույր։ Չեն գիտակցում, թե հատուկ չեն նայում դրան։ Հատուկ չի ընդգրկվում դա։ Այնտեղ բան հարցնում եմ, իսկ ասկային ծրագրի ժամանակացույցով կա ինչ-որ բան նախատեսված է հայցակարգային եթե հասնելու համար։ Որ ասկային։ Այն որ մեկը։ 2014-ի իրենք նաև ռիպորտ են չէ՞ տալիս ամեն տարի։ Ես կարող եմ մյուս բանը նաև ասել, ուղղակի ձեր հարցը հիշեցի։ Մենք նայել ենք նաև որոշ բուհերի հաշվետվություններ, որոշ բուհերի վիճակագրական այդ պատկերներ, հա, օրինակ մեր համալսարանում ամեն տարի կան որոշակի վիճակ, ամեն ինչի վերաբերյալ վիճակագրություն կա, բայց կոնկրետ ենթադրենք չկա վիճակագրական տվյալներ, որտեղ Երևան ուսանողների գենդերային հա կին տղամարդ ուսանողների քանակը, դասախոսների քանակը այդ ուղղվածության բացարձակ չկա վերլուծություն։ Մեր ռազմավարական, ես մեր օրինակով ասեմ, բուհի ռազմավարական ծրագրում ևս չկա այդպիսի կետ։ Հիմա մեր հետազոտությանը անդրադառնամ։ Մենք երկու խնդիր դրեցինք, ծավալում էր հետազոտությունը, ես իհարկե բոլոր կետերին չեմ անդրադառնա, եթե ձեզ հետաքրքրի, հաշվետվությունը դրված է կենտրոնի կայքում, այնտեղ կարող եք նայել, շատ, ես ավելի ամփոփ կասեմ, առաջին խնդրի վերաբերյալ, երկրորդ խնդրի վերաբերյալ ավելի երկար կխոսեմ, այնտեղ առաջին ամբողջը թվային տվյալներ են, գրեթե պատկերը նույնն է, դրա համար ես դրանց չեմ անդրադառնա, ուրեմն առաջի խնդիրն էր մեր հասկանալ, պարզ էր, որ հասկանալի էր, բայց այն ամենայնիվ, քանի որ չկար վերլուծություն ու հիմիակ աղբյուրը դա մեր ազգային վիճակագրական ծառայության աղբյուրներն էր, բայց դա ուղղակի տվյալներ են, վերլուծված չեն այդ տվյալները, կարծում ենք, որ դրանց վերլուծություններ են անհրաժեշտ, դրա համար մենք ևս այդ խնդիրը իրականացրեցինք, հասկանալու համար հորիզոնական և ուղղահայաց սեգրեգացիայի տեսանկյունից ինչ պատկեր է մեզ մոտ և օգտվել ենք այդ ծառայության տվյալներից։ Մյուս խնդիրը վերհանել կանանց ակադեմիական կարիերայի և մասնագիտական առաջխաղացմանը նպաստող և խոչընդոտող գործոնները և այստեղ մենք արդեն որակական վերլուծություն ենք արել, ֆոկուս խմբեր և հարցազրույցներ։ Դրա մասին մի փոքր ուշ ասեմ, ուղղակի առաջինի վերաբերյալ, ասել, թե ինչ ուղղվածությամբ է եղել վերլուծությունը։ Մենք ուզում ենք հասկանալ երաստիճան համակարգում բակալավրիատ, մագիստրատուրա, ասպիրանտուրա, ինչպիսի ուրեմն պատկեր կա տարբեր մասնագիտությունների համար։ Պրոֆեսորա դասախոսական կազմի գենդերային համամասնությունը էլի տարբեր մասնագիտությունների համար։ Գիտական աստիճան և կոչում ունեցող կանանց և տղամարդկանց համամասնությունը տարբեր մասնագիտություններում։ Ոնց որ ենք փորձել ենք բոլոր շերտերին անդրադառնա։ Գիտամանկավարժական և գիտական կազմերում տարբեր պաշտոններ զբաղեցնող կանանց և տղամարդկանց թվաքանակի համամասնությունը, արդեն թեկնածու, դոցենտ, հա, և բուհերի կառավարման և գիտական խորհրդների կազմերում կանանց և տղամարդկանց ներկայացվածությունը, այս ուղղություններով է, ես ուղղակի ամփոփ միայն եզրակացություններն եմ նշել, հա, նորից եմ ասում, եթե ձեզ հետաքրքրի կամ կարող եք ինձ դիմել, ես կարող եմ տալ, կամ կենտրոնի կայքում նայել։ Նու առաջինը, առաջին եզրակացությունը նորից եմ ասում, սպասված է, որովհետև այդ գենդերային անհավեր ոլորտների համար։ Նու կոնկրետ մեր դեպքում տեսնում ենք, ավելի շատ կանայք գերադշվում են կրթություն, մանկավարժություն, հումանիտար գիտություններ, կենսաբանություն, քիմիա, այս տղամարդիկ տեխնիկական գիտությունների մասնագիտություններում։ 5 տարվա կտրվածքով ենք վերցրել, միջին նահաշվարվել 5 տարվա։ Այդ սա հետաքրքիր մի միտում էր, որը երևի թե մեզ հատուկ է, որ բակալավրիատից դեպի մագիստրատուրա կանանց թիվը մեծանում էր, իսկ մագիստրատուրայից դեպի ասպիրանտուրա պակասում էր ավելի։ Հիմա մենք սա փորձեցինք բացատրել, որ մեր մշակույթում
մեր մի տարից հետո կրթությունը այն ամենայնիվ չենք վիճում, կարևոր տեղ է զբաղեցնում, բոլորս ուզում ենք ունենալ կրթություն, ծնողներ ուզում են, որ երեխաները իրենց կապչունիկին թե տղա, աղջիկ թե տղա ունենան կրթություն բարձրագույն։ Եվ բակալավրիատը կարծես թե մեր իրականության մեջ մի տեսակ չի ընկալվում, չի, կարծես թե թերի է համարվում, հա, լիարժեք կրթություն չի։ Դրա համար աղջիկները ձգտում են անպայման ունենալ նաև մագիստրոսի, որ լիարժեք համարեն, որ բարձրագույն կրթություն ունեն։ Մագիստրատուրայից դեպի բակալավրիատ, նո սա է ցավոտ խնդիրը, երևի գիտենք, որ ճիշտ է աղջիկները կան, քիչ հետո ֆոկուս խմբերից ես օրինակներ կբերեմ, բայց գիտենք, որ արկա տեղերը միայն տղաներին են։ Եվ մենք ունենք այդպիսի երևույթ, հա, հերակա ասպիրանտուրայի ֆեմինիզացիա։ Բայց եթե էլի մենք նայում ենք համամասնություն, այնպես չի, որ աղջիկները շատ են։ Եվ ինչն է հետաքրքիր, որ անգամ այն բնագավառներում, որտեղ մագիստրատուրայում աղջիկները շատ են, ասպիրանտուրան նույնը չի պահպանվում, տղաները շատ են, գերակշռում են կամ հավասար են։ Այս այլ հետաքրքիր նոնսենս է, եթե դա ավանդական համարվում է կանացի ոլորտ, ենթադրենք մանկավարժություն, հա, ենթադրենք բանասիրություն, բայց ասպիրանտուրայում հաստորեն տղաները հավասարվում են։ Նու մենք գիտենք, որն է խնդիրը, բանակի այդ խնդիրն է, չծառայելու խնդիրն է։ Դրա մասին իհարկե միգուցե հիմա ասեմ, որտեղ հատուկ ցիտատներ դուրս չեմ բերել, բայց ասեմ, որ մեր իրականության մեջ դա այսպես կոնվենցիոնալ ընդունվում է, որ աղջիկները ևս համաձայն են։ Ես անգամ տալիս էի այդպես մի քիչ պրովոկացիոն հարցեր, իրանք ասում էին, որ չէ, մենք ընդունում ենք դա, մարդկայինորեն մենք համաձայն ենք, որ տղաները գնան առկա, մենք ոչինչ չենք փորձնում, ընդամենը 1 տարի է, մենք ավել ենք սովորում, մեկ էլ կրթաթոշակից ենք զրկվում։ Բայց այդ կրթաթոշակն այնքան չնչին է, որ դա ինչ-որ վնաս չի տալիս մեզ, և շատ էր այդ խղճի իմաստով այդ բանը, որ մեր խղճի վրա չի նստի, եթե տղաները գնան ծառային։ Բայց իհարկե նաև ասում էին, որ ամբիոնի վարիչները, դեկանները ոչ կոպի ձևով, համոզելով ասում էին, որ պետք չի տալ արկա, թող տղաները գնան։ Չգիտեմ, սա ինչքանով համարել խտրականություն, եթե աղջիկները իրենք համաձայնում են, իրենք են որոշում կայացնում, վիճելի է, միանշանակ չեմ կարող ասել։ Բուհերի պրոֆեսորադասողական կազմում մի շարք գիտություն, գիտակարգերում և բնագավառներում կանանց թվականակով զիջում են տղամարդկանց, այսինքն նույն այդ շատ հետաքրքիր պատկերը, նույն ինչպես որ ուսանողների շրջանում, նույնը կարծես թե վերարտադրվում է այդ պատկերը հորիզոնական սեգրեգացիայի իմաստով։ Կին դասախոսներ իրենց ակադեմիական առաջընթացում հասնում են տեխնատոլի գիտական աստիճանի և ոչ դոկտորի, դոցենտի և ոչ պրոֆեսորի, սրան հետ քիչ հետո կանադառնանք ֆոկուս խմբերի վերլուծության ժամանակ, կտեսնենք, թե ինչպես են մեկնաբանում կանեկ, ինչպես են հիմնավորում այդ խնդիրը։ Մյուս տեսեք, այս այլ շատ հետաքրիր, անգամ այն բնագավառներում, որտեղ կանայք գերակշռում են իրենց թվականակով, կին դոկտորների թիվը շատ քիչ է։ Այս այլ ինչ-որ պարադոքս է։ Այստեղ ստացվում է, որ այդ հորիզոնական սեգրեգացիան և ուղղացը բախվում են իրար, ինչ-որտեղ, ինչ-որ մի մակարդակում երևում է այդ հորիզոնական սեգրեգացիա, երբ որ գալիս է, ուրեմն, պաշտոնների որոշակի աստիճան, արդեն պատկերը փոխվում է։ Պաշտոնների իմաստով կանայք գերակշռում են գիտամակարժական կազմի ավելի ցածր դասախոսի ասիստենտի պաշտոններում, ավագ դասախոսի պաշտոնում կանանց և տղամարդկանց թվականակը հավասար է։ Գենդերային հավասարակշռությունը համեմատաբար պահպանվում է ամբիոնի կազմում դոցենտի պաշտոնում, բայց սա փակագծի մեջ ես նշել եմ որոշ մասնագիտությունների դեպքում, սա այն մասնագիտությունների դեպքում, որտեղ կանայք շատ են, այսինքն հումանիտար, բանասիրություն, մանկավարժություն, կրթություն, իսկ արդեն ավելի բարձր պաշտոններում ամբիոնի կազմում պրոֆեսոր, ամբիոնի վարիչի, դեկանի,
ռեկտորի կանանց տիպը կտրուկ նվազում է։ Եթե չեմ սխալվում, ուղղակի այս պահին այդ վիճակագրությունը չկա, ինձ մոտ 5 տարվա կտրվածքով միջինը կանանց տիպը կազմում էր մոտ 20% սկսած պրոֆեսորից։ Այդ պրոֆեսորից վերև հայ բոլոր պաշտոնները մոտ 20% էր կազմում։ Եվ մյուսը բուհերի կառավարման եւ գիտական խորհրդներում կանանց թիվը նվազագույնն է։ Ես այս մի առուսակը դրեցի, որտեղ նրանց թվերը շատ-շատ էր, շատ հագեցած էր։ Այս մեկը ուղղակի դրեցի, մենք փորձեցինք մի քանի բուհեր, ու հիմնական մեծ ավելի բուհերում դուրս բերել կառավարման խորհրդում եւ գիտական խորհրդում կազմը։ Ու ԵՊՀ-ի օրինակով ասեմ, Եկ տեսեք, ներքևը դիտական խորհուրդն է, տղամ ընդամենը 88 հոգի, տղամարդիկ 54 հոգի, որոնցից 15 ուսանող տղամարդ եւ կանայք 12 հոգի, որոնցից 7 ուսանող։ Այսինքն ամբողջ ԵՊՀ-ում ընդամենը 5 կին գիտական կոչում ունեցող մարդ ներկայացված է գիտական խորհրդում։ Հիմա մյուս մեր խնդրին անդրադառնանք, հա, ֆոկուս խմբերի եւ հարցազրույցների արդյունքում ստացված մեր վերլուծությունները։ Մենք փորձեցինք հասկանալ կանանց մոտիվացիան, ինչու են ուզում աշխատել բուհում, ինչպես են իրենց տեսնում բուհում, ինչքան են պատկերացում իրենց առաջընթացը եւ փորձել դուրս բերել որոշ գործոններ դիրքորոշումների համոզմունքների իմաստով, որոնք որ օգնում կամ խանգարում են կանանց ակադեմիական առաջընթացի առումով։ Ես ցիտատները չեմ դրել, բայց մի քանիսը միգուցե կարելի է ընթերցել, ուղղակի չուզեցի շատ ծանրաբեռնեմ պրեզենտացիան։ Մի քանի գործով մոտիվացիոն գործոններ եմ ուզում առանձնացնել։ Ինչ որտեղ միգուցե իրար հակասող կամ լրացնող, միգուցե հետո իրար հետ քննարկենք։ Նախ առաջինը՝ կանանց մասնագիտական զարգացման ձգտում։ Գրեթե բոլոր կանանք եւ ասպիրանտները եւ ուրեմն մենք 3 խումբ ունեինք, ասպիրանտների խումբ, խմբի հետ ֆոկուս խումբ էինք արել, հարցազրույցների 2 խումբ էր, կանայք ովքեր ունեն գիտական աստիճան կամ կոչում, բայց պաշտոն չունեն, եւ պաշտոն ունեցող կանայք ունեինք 5 հոգի, 4-ը ամյոնի վարիչ, 1-ը փող դեկան։ Դեկան չհանդիպեցինք կամ լավ չփնտրեցինք, չգիտեմ։ Ուրեմն առաջինը, որ բոլոր 3 խմբի կանայք նշում էին, զարգացման ձգտումն է։ Բայց հիմնականում այստեղ շատ հետաքրքիր է, իրենք նշում էին, ես նշել եմ գործունեության բովանդակային կողմը, հոգեբանության մեջ մենք ասում ենք ներքին մոտիվացիա։ Ներքին մոտիվացիան նշանակում է, որ մեզ ավելի շատ հետաքրքրվում թե վերջնարդյունքը, այլ process-ը ինքնին։ Այստեղ կանայք նշում էին, որ մեզ հետաքրքիր է ճանաչողությունը, մեզ հետաքրքիր է գիտական որևէ թեմա ուսումնասիրել, հասկանալ։ Դրանով մենք սա առանձին նշեցինք։ Մյուս գործոնը, որ նշում էին իրենց մոտիվացիան, կանանց ինքնահաստատման, այստեղ նվաճման ձգտումը արտահայտվում էր։ Եվ սա արտահայտվում է նրանում, որ ասպիրանտները ասում էին, որ մենք ուզում ենք դառնալ ասպիրանտ, որտեղ դա պրեստիժ է, որովհետև դա որոշակի կարգավիճակ է, որտեղ այդպես դու ինչ-որ մի, չգիտեմ, տպավորություն ես ստեղծում, հա։ Եվ նաև, երբ որ նշվում է հարց, իսկ միչև ուր եք պատկերացնում, այն ինչ ուզեք, հա, ուզում եք պաշտպանել, ուզում ենք պաշտպանել, գիտությունների տեխնացում ես պատկերացնում եք, դրանից ավել չենք պատկերացնում։ Այն կանայք, ովքեր գիտությունների տեխնացու էին, իրենք ասում էին, որ մեզ պետք էր դառնալ գիտությունների տեխնացու, դրանով ինձ պետք էր ինքնահաստատվել, որ ես կարող եմ դասավանդել բուհում, որ ես իմ գիտելիքներ ինչ-որ բան արժեմ, ես որ ինձ վստահ զգամ, նաև որ մրցակցության խնդիր չունենամ, որովհետև եթե գիտական կոչում չունենամ, կարող է եւ չդիմանամ մրցակցությանը։ Իսկ դրանից ավել, այսինքն դոկտոր, հետո շարունակել, հա, այս իմաստով հետո է դրա մասին խոսք կա, իհարկե ասում էին, որ չէ, դա ծանրաբեռնում է կնոջը, դա ծանր աշխատանք է, գիտություն ամենը ծանր է, մենք ունենք շատ հոգսեր, ընտանիք եւ այլն։ Այսինքն իրենց,
կա նվաճում, նվաճման, ձեռբերման մոտիվացիան գիտությունների տեխնացու դառնալ, դոցենտ դառնալն է։ Շատ հաճախ ասում են մինիմումը մեր անում ենք, այդ մեզ բավարար է։ Թեպետ, օրինակ, շատ տղամարդիկ ես ում դասախոսություններին լսել եմ, եղել եմ, իրենք ասում են, որ եթե դու դառնում ես տեխնացու, հաջորդ օրը պիտի մտածես արդեն դոկտորական գրելու մասին։ Մյուսը լիդերության մոտիվացիա է պակաս, այսինքն ինչ գործունեություն կարող եք ծավալել ձեր ունակություններում, ենթադրենք ամբյոնի վարիչի գործունեություն, որևէ պաշտոնում ձեզ պատկերացնում եք, թե ոչ, կամ ուզում եք, կանայք հիմնականում ասում էին չէ, անգամ այն կանայք, ովքեր որ ամբյոնի վարիչ էին, ասեցին մի քանիսի, իհարկե ասեցին, որ եթե ուրիշ տեխնացու լինի, ես կհրաժարվեմ, ոչ մի գրավիչ բան չկա տվյալ գործունեության մեջ, որովհետև դու քեզանով չես բաղվում, դու քո գիտությամբ չես բաղվում, ժամանակ չի մնում հոդված գրելու, գիտությամբ զբաղվելու, եւ ում աշխատելը, դասավանդելը հարմար աշխատանք է, այնտեղ մի տարված է, հա, կնոջ համար։ Այսա շատ հետաքրքիր հիմնավորում է, մոտիվացիաներից մեկը նաև, ինչու աշխատել բումում։ Շատ հարմար աշխատանք է։ Հարմար ասելով հասկանում են ժամային գրաֆիկը, ինչ ա, դաս ես տարի մի երկու ժամ համարսարանում ես, հետո կարող ես գնաս տուն, երեխաներին հասցնես, տան հոգսերը հասցնես, նորմավորված չի, ինչ-որ մի ժամից մի ժամը չպտի լինես, բայց իրականում այդպես չի բում աշխատել, հստակ մենք ունենք աշխատանքային ժամեր, նաց կեսից միջև հինգանց կես, բայց քանի որ դա այդպես չի վերահսկվում, շատ կանայք սա է նշում որպես հարմար աշխատանք։ Հա, հետո նա նշում էին օրինակ ասպիրանտների մի քանի ստատներում կար, որ ընտանիքի անդամները ասում են, ինչ հարմար ա, կնոջ համար լավ հաճելի զբաղմունք ա, գնա շփվել երիտասարդների հետ, հա, շատ հետաքրքիր էր, որտեղ իրանց մոտիվացիայի մեջ նշում էին, որ ընտանիքի անդամները կողմ են, որ կին աշխատի բուհում։ Ասպիրանտներից կային աղջիկներ, որ ասում են, իմ ամուսինը օրինակ ուրիշտեղ չի ուզենա, որ ես աշխատեմ, ուզենա, որ աշխատեմ բուհում, որտեղ միակ տղամարդիկ, ում հետ ես շփվում եմ, ուսանողներն են։ Կարճ ժամանակ է, էլի այս կնոջ դերի ընտանիքի հոգսի հետ կապված, ինտելիգենտ միջավայր է, կրթված միջավայր է, այսինքն ավել պակաս ինչ-որ խոսակցությունների մեջ կինը չի մտնի, այսպես են հիմնավորում։ Իսկ դասախոսները ևս նշում են, որ հարմար է, հետաքրքիր է, հաճելի է, այդ հարմարը շատ շեշտվում էր։ Հիմա, ինչ խոչընդոտող գործոններ կան, հա։ Նու առաջինը, որ օրինակ հատկապես ամբյոնի վարիչներն էին նշում, այս նու ասպիրանտներն էին իհարկե, հայկական մենտալիտետը, կարծրատիպականացված մտածելակերպ, իրենց անվանումը հայկական մենտալիտետ։ Ինչ են դրատակ հասկանում, որ կնոջ դեր ընտանիքում լավ մայր և կին լինելն է, առաջինը դա է։ Շատ հաճախ ասպիրանտները ասում էին, որ մեզանից շատերը չեկան ասպիրանտուրա, որովհետև ասպիրանտուրան նշանակում է, որ ես պիտի գիտությամբ զբաղվեմ, դա ծանր աշխատանք է, իսկ շատերը ուզում էին ամուսնանալ և չէին ուզում այդ բեռը վերցնել իրենց վրա։ Կանանց ունակությունները զիջում են տղամարդկանց։ Այս հարցում ասեմ ձեզ, կան կանայք, որոնք կողմ էին, կան կանայք, որոնք քննադատում էին այս դրույթը, այս ասեմ, մի քանի ամբյոնի վարիչներ ընդ որում տեխնիկական ոլորտին, ես մի կներեք, ուզում եմ փնտրեմ ուղղակի ընթերցեմ, չէ, կանայք, ամբյոնի վարիչ գիտությունների տեխնացու, տեխնիկական գիտությունների, տղաների միտք ավելի ճկուն է, մենք ինչքան էլ մեզ դրսևորենք, գիտության առումով գտնում են, որ հատուկետ կանայք են, որ կարող են հավասար պայմաններում մրցակցել, խոսքը լավ տղաների մասին է, տղայի հինգը ուրիշ է,
տղայի 5-ը ուրիշ է, 5-ը։ 5-ը, այսինքն բարձր գնահատականը։ Գիտությունների դոկտոր, դոցենտ, մի տասնյակ աղջիկների կողքը, եթե մի տասնյակ տղաներ են, այնտեղից որակով 1-2-ը հաստատ ավելի խորն են, քան այն 10 աղջիկները։ Երբ խոսքը գալիս է ստանդարտ որոշումներին, աղջիկները գերազանցում են իրենց արագությամբ, մտածողության խորությամբ, բայց երբ խոսքը գալիս է ոչ ստանդարտ լուծումներ պահանջող որոշումներին, մեկ է տղաներն, այդտեղ առաջինն են։ Կար նաև քննադատող կարծիք, կար, այնպես չի, որ չկար, ուղղակի հետաքրքիր, որ այստեղ միանշանակ չէ։ Օրինակ, գիտությունների թեկնածու ասիստենտ, մեր հայ հասարակության մեջ այն մտածելակերպը, որ գիտությունը կնոջ տեղը չի, քիչ թե շատ կա, ու դա խանգարում է կողմնորոշել աղջիկներին սովորելու, ընդունվելու լուրջ ֆակուլտետ, ինչպես ժողովրդի մեջ են ասում։ Շատ ժամանակ համոզում են աղջկան, ուղղակի չդիմի մեր ֆակուլտետ, ինքը բնագիտական ոլորտ է։ Ընդ որում, հա, մոռացա ասեմ, մենք փորձել ենք կապ հաստատել այն կանանց հետ, ովքեր որ այդ ոլորտներում են աշխատում, օրինակ չենք ունեցել, չունենք ինտերնետ, ենթարկենք բանասիրության ոլորտի դասախոսի հետ, մաթեմատիկոս, ֆիզիկոս, ինֆորմատիկայի մասնագետ, տնտեսագետ, իրավաբան։ Տեսեք, շատ ժամանակ համոզում են աղջկան, ուղղակի չդիմի մեր ֆակուլտետ, որտեղ մտածում են չի կարողանա, թեթև տեղ գնա, լեզուներ։ Սակայն, օրինակ, այս կինը, տեսեք, սակայն ցանկացած բնակավարում, եթե մարդը ցանկանա լուրջ զբաղվել, դա լուրջ աշխատանք է, եւ ի՞նչ տարբերություն կին թե տղամարդ։ Հա, այս հարցում հակասություններ կան, ուղղակի ինձ հետաքրքիր էր, որ այդ տեխնիկական գիտությունների ոլորտի ամբիոնի վարիչները, իրենք այդ նախորդ օրինակը, որ վերեցի, իրենք դա նշում էին։ Կնոջ ցանկությունների անտեսում կամ չկանխամտածված դիսկրիմինացիա, պայմանական մենք այսպես անվանեցինք, ինչու չկանխամտածված, այսինքն ուղիղ դիսկրիմինացիա չկա, ուղիղ չեն ասում, մի գնա, մի սովորի, հա, կողքից ասում են, բայց չես հասցնի, դժվար կլինի, բավիտի ամուսնանաս, եւ կոնկրետ սրա մասին շատ նշեցին ասպիրանտ աղջիկները, ինչ իմաստով, որ ինքը սովորում է ասպիրանտուրայում, սակայն նշում է, որ եթե ամուսինս մտնում է տուն, ինքը ասում է, այդ գրքերը չտեսնեմ, այսինքն եթե ես աշխատում եմ այդ բան եւ ինքը մտնում է տուն, ես պիտի զբաղվեմ իրենով։ Դրա համար մենք մեկը խոսքի մեջ ասեց, որ մեր ցանկությունները հաշվի չեն առնում։ Եվ փաստորեն ստացվում է, որ կինը պիտի, երբ որ բոլորը ուշադրության կենտրոնում են եւ ինքը այդ պահին ոչ մեկ իր կարիքը չկա, այդ ժամանակ նոր ինքը կարող է զբաղվել իր գիտությամբ։ Այս խնդիրը կար, որ գիտություն անելը մի տեսակ կնոջ համար զբաղմունք է, ոչ թե իրոք աշխատար, իրոք մտավոր աշխատար։ Մյուսը կապված էր այս խնդրի հետ, որ գիտամանկավարժական գործնեության մեջ եւ ադմինիստրատիվ օգներում միջին աստիճանի հասնելը բավարարում է եւ բավարար է կնոջ համար։ Երկու ձևով ես նշեցի, հա, բավարարում է եւ բավարար է։ Սա, տեսեք, առաջի կետով ուղղակի ուզում եմ նշեմ կանանց ինքնակատեգորիզացման խնդիրը եւ հավակնությունների աստիճանը։ Այստեղ մի քիչ կապ կա այն դրդապատճառների հետ, որ ասեցինք, նախորդ, հա, դրդապատճառները չէ, որ ծնում են նաև համոզմունքներ, դիրքորոշումներ։ Հիմա իրենց համոզմունքներում եւ դիրքորոշումներում կա այդ խնդիրը, աշխատանք թե ընտանիք դիլեման։ Կանգնած են կանանք այդ դիլեմայի առջև, բայց վերջի վերջո իրենք իհարկե լուծումը տալիս են ընտանիքին, մեծամասն։ Բայց նշում եմ, որ այնուամենայնիվ այս ինքնակատեգորիզացումը, հա, որ այնուամենայնիվ ես կին եմ եւ սա իմ առաջնային պարտականությունն է։ Մենտալիտետը նաեւ պարզ է, որ այդ կարծրատիպերներ են իհարկե ազդում մարդուն ինքնա, ուրեմն, կատեգորիզացիայի հավակնությունների վրա, որ պաշտոն զբաղեցնելը պահանջում է այնպիսի որակներ, որը կանացի որակներ չեն։ Դու չես կարող պայքարել, դու չես կարող վերցնես պատասխանատվություն, դժվար է կնոջը որոշումներ ընդունել։ Դրա համար
այն աշխատանք ավելի խաղաղ է, հանգիստ է, դու ինչով ուզում ես, զբաղվում ես։ Իստեղ դու ունես որոշակի ճնշումներ, որոշակի պարտականություններ։ Եվ իհարկե ընտանիքի դիրքորոշումներս այս նկատի ունեի, ինչ էի ուզում ասել, որ կանանց ինքնակատեգորիզացիան եւ հավակնությունը շատ կախված է նրանից, ընտանիքը ինչ է մտածում դրա մասին։ Շատերը նշում են եւ հենց ամբյոնի բարիչները։ Եթե իմ ամուսինը չաջակցեր, չցանկանար, ես դժվար թե պաշտպանեի, դոկտոր դառնայի։ Ասում են, որ եթե ամուսինը կրթված է, ինտելիգենտ է, ինքը թույլ կտա կնոջը առաջ գնալու։ Այսինքն, ստեղ այս հետաքրքիր բան է, որ ինքնահավակնությունների իմաստով, հա, կարծես թե կա կախվածություն ընտանիքի անդամների կարծիքից։ Նույն ուրեմն խնդիրը, այսինքն այդ միջի նողակի հետ կապված, նաև այսպիսի մի կոնստրուկտ մենք դուրս բերեցինք, մի մաս, որ խուսափում որոշում ընդունող օղակների մասկուլին մշակույթից։ Տեսեք, մի կողմից այդ ինքնահավակնություններն են, հա, հավակնություններն են, ինքնակատեգորիզացիան, մյուս կողմից այդ ավելի բարձր օղակների մասկուլին մշակույթ։ Ինչ նկատի ունենք ասելով սա, որ բարձր օղակներում ավելի շատ տղամարդիկ են, իրենք իրար ավելի լավ են հասկանում, իրենք ունեն իրենց հարաբերությունների, փոխհարաբերությունների լեզուն, սկսած խոսքերից, այսինքն կնոջ մոտ իրենք թույլ չեն տա ուրիշ ձևով արտահայտվեն, տղամարդկան շրջապատում իրանք ունեն անգամ իրենց լեզուն եւ իրենց վարքականոնը։ Դրա համար էս իմաստով կինը ուրիշ է իրենց համար, օտար է, դուրս է մնում այդ մերոնքական ցանցից։ Մյուսը թափանցիկության պակաս, որովհետև այդ ցանց ունի նաև ինչ-որ լծակներ, ինքը ինչ-որ գործեր է անում, գիտի ում հետ ինչպես է պայմանավորվում, դրա համար շատ դեպքերում պարզ չի, թե ոնց է այդ ընտրությունները կատարվում, եւ կինը անգամ չի էլ այդքան հետաքրքրվում այդ անում, ինքը գիտի, որ այնտեղ է այդ որոշումը կայացվում։ Կան ներքին որոշակի խոհանոց, ներքին խաղի կանոններ։ Ես կուզեմ մի ցիտատ նորից ընթերցել։ Մի րոպե։ Ну, կար նաև քննադատող կարծիք, օրինակ, այնպիսի վիճակ է, որ միջին օղակում են միայն կանայք, գործանողը կանայք են, ղեկավարում են տղամարդիկ։ Երբ տղամարդկանց ասում են դուք ի՞նչ հարց ունեք, ասեք մենք կլուծենք, մեզ համար տեղ չկա, դուք ուր եք մտել։ Տեսեք, ամբյոնի վարիչ, մեծ հաճույքով կհրաժարվեմ ամբյոնի վարիչի պաշտոնից, որտեղ խաղի կանոնները ծանր են։ Ինձ ավելի ծանր է ոչ թե ամբյոնի ներսում, այլ ամբյոնից դուրս, ամբյոնի ու շրջապատի հետ հասում։ Այնտեղի խաղի կանոններն ինձ դուրս չեն գալիս, սկսած բարեխոսություններից, վերջացած կաշառքներով կամ էլ նրանով, որ ինչ որ մեկը հրանգում է պետք է անես։ Այս հարցերի լուծման մեջ շատ զզվելի բաներ կան, կոպիտ են շատ։ Շրջապատի տղամարդիկ նույն կոշտ հակահարվածով ինչ որ ձևով հարցեր լուծում են, իսկ ես չեմ կարող այդ ձևով։ Մանավանդ Հայաստանում ղեկավար լինելը, որը ենթադրում է բացի քո հատուկ մասնագիտական որակներից, նաև լիքը ոչ սիրուն անձնային որակներ, որոնք ես չեմ ուզում ձեռք բերել, ուղղակի ուզում եմ հեռու մնամ։ Այդ օտար, հա, կինը մի տեսակ իրեն հեռու է պահում այդ կարգի մշակույթից։ Հիմա մյուս կողմը, այդ աջակցություն, թե ու այնտեղ հարցական պիտի լիներ։ Հիմա, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ կանենք կան, թե ինչ որ չափով կան, հա, ինչի շնորհիվ կան կանենք։ Պարզ է, որ մի կողմից իրենց մոտիվացիան է, որ իրենք ուզում են գումում աշխատել, բայց ինչ որ միջոցներ, ինչ որ պայմաններ կան առաջ խաղացման համար կանանց։ Այստեղ պարզ է, որ դա երևի թե այն առաջ խաղացումը չի, որը որ մենք պատկերացնում ենք, բայց որ դեպքում կա առաջ խաղացում։ Տեսեք, հավասար հնարավորությունների պայմաններում նախապատվությունը տրվում է տղամարդկանց, սակայն երբ չկան մրցակից տղամարդիկ, այդ իրողության դեպքում կինը ունենում է հնարավորություն առաջ գնալու։ Ու մեր դեպքում,
երբ է լինում, որ հիմնականում ինչքան մենք վերուցեցինք, զրուցեցինք, հասկացանք, նու մի գուցե ընթարացված եմ ասում, միշտ բացառություններ գոյություն ունեն, բայց գիտամանկավարժական կազմի սերանդափոխության խնդիր գոնե կանանց միջոցով, այնուամենայնիվ պետք է սերանդափոխության խնդիրը լուծես, տղաներ եթե չկան, գոնե կանանց միջոցով այդ խնդիրը լուծվում է, եթե չկա տղամարդ, գոնե լինի կինը պաշտոնում, հերակա ասպիրանտուրայ ֆեմինիզացիա, սա է ինչ եմ ուզում ասել, պիտի ասպիրանտ ունենաս ամբյոնում, որտեղ դա գումար է, ածանրաբեռնվածություն է, հաշվետվություն է, դու ունես քանակ ասպիրանտների, հա? Քիչ վարձատրվող աշխատանք այս էլ շատ հետաքրքիր է, գրավիչ չէ տղամարդկանց համար, պաստորեն գրավիչ չէ տղամարդկանց համար, դրամար հասնում է այդ տեղը կանաց, այստեղ մի քանի ցիտատ ես իհարկե դրեցի, մեր առարկան բարդ է, պաշտպանները դժվար է, ու տղամարդիկ չուզեցին ծառության տակ ընկնել, ժամկետն անցավ ու չկար դոկտոր տղամարդ, ընտրեցին կնոջը, այսինքն եթե լիներ ազդեցիկ մի ալտերնատիվը, ապա կընտրեին նրան, եթե նույնիսկ իմ գիտելիքներով նրան գերազանցեի չէր լինի, հիմա այդպես է, կարող ենք փոխել, չգիտեմ, ամբյոնի բարիչ, մյուսը սա հետաքրքիր է, այն ժամանակ մաթեմատիկայի ֆակուլտետի դեկանը եկել է նախապատմությունել է, որ նոր ամբյոն էր բացվում և այդ ամբյոնի համար պիտի դա միջ առարկայական ամբյոն էր, տնտասագետների և մաթեմատիկների և ուրեմն պետք էր եղանդուն, ֆինանսներ և մաթեմատիկա լավ իմացող տղա, պայմանը հենց եղել է տղա, առաջարկվել են տղաներ, ովքեր մերժել են, որովհետև աշխատավարձը բավարար չէ, այն ժամանակ տնտեսագիտության դեկան ասել է, որ այդ ուղղությամբ ոնց մտածում եմ, այս մարդու աղջիկն է, բայց աղջիկ է, և այդ աղջիկը ասում է ամբյոնի վարչը, պրորեկտորի խոսքը չեմ մոռանա, որ ասաց, համարսանը շատ լուրջ ռիսկի է դիմում հրավիրելով ամբյոնի վարիչ, այսպես երիտասարդ աղջիկը, սա էլ այդ խնդիրն է, որ ուրեմն տեղը մնում է բաց և այդ տեղը զբաղեցնում են կանայք, հա? Քանի որ գիտություն իմա ոչ ենքան հարուս ոլորդ է և այստեղ իրոք մեծ գումարներ չես աշխատի, բոլորը գիտեն դա, ինչքան է ստանում գիտնականը և ինչքան է ստանում մասնավոր սեկտորում աշխատողը և բնականաբար լավ բան չեմ ասում, բայց օգնում է դա կնոջը, որտեղ ընտանիքում դեռ կնոջից չեն պահանջում պահել ընտանիքը ու դա նպաստում է նրան, որ կանայք են մնում գիտության մեջ, բայց դա ոչ թե նրա համար է, որ կնոջ դերն է ավելացել գիտության մեջ, այլ որովհետև սոցիալական պայմաններ են բերել դրան, դա նպաստում է նրան, որ գիտության մեջ կանայք լինեն, բայց դա այդքան էլ դրական բան չի, ստեղ ոչ թե կանանց իմաստով նկատի ունի, այլ որ այդ ձևով են կանայք հայտնվում գիտության մեջ, ցանկալի կլիներ ավելի դերը գնահատեին, քան այդ կերպով կանայք շատանային գիտության մեջ. Այսինքն ինչ-որ պայմաններ կան, որի դեպքում կանայք կարող են առաջ գնալ, ինչ-որ պաշտոն զբաղեցնել կամ ավելի շատ քանակը կանանց մեծանա։ Եվ երևի ավարտեմ, չգիտեմ, ես արդեն կորցրել եմ ժամի զգացողությունը, հա՞։ Եվ առաջարկություններ, որոշ առաջարկություններ կար, մեր հետազոտության արդյունքում պիտի լինեին որոշակի առաջարկություններ քաղաքականության մշակման համար, չգիտեմ, կարծում եմ միգուցե կքննարկենք, բայց այս առաջարկությունները հիմնված են և այդ միջազգային փորձի ուսումնասիրման արդյունքում և մեր վերլուծությունների արդյունքում, որ կարծում ենք, որ պիտի վերլուծություններ, վիճակագրություն, հաշվետվություններ շատ լինեն, մոնիտորինգի մեխանիզմ է, որ պատկերը լինի, որտեղ շատ դեպքում իմիջիայլ ստեղ կարող է հարց տալ, իսկ ինչու տղամարդկանց հետ չէ կարելի ներգնել, ուղղակի անիմաստ էր անել, որտեղ մեկ երկու փորձը ցույց տվեց, այն իմաստով էր անիմաստ, որ իրանք ասում են այդպիսի բան չկա, այսինքն չկա, ով ինչ ուզում անում, այդպիսի անհավասարություն չկա, այս ինչի մասին եք խոսում, հա, բայց երկոր լինի լավ պատկեր, համակողմանի պատկեր, այսինքն այդ վիճակագրություն, վերլուծություններ, դա ավելի համոզիչ կդառնա, այսինքն կարծում եմ, որ դա կարևոր մի
բան է, որը բաց է շատ։ Կանանց ներգրավվածություն որոշումներ ընդունող մարմիններում, ընտրության թափանցիկ մեխանիզմների ապահովում, մյուսը քվոտաների չեցման միջոցով սրա հետ որոշները համաձայն չեն կանայք, որովհետև ասում են, որ քվոտաներով էլի պատահական կանայք կամ իրենց կանայք կհայտնվեն, այսինքն հենց այնպես թույլ չեն տա, հա, կանայք գնան։ Բայց էլի ինչ-որ մեխանիզմ է, որը փորձ ցույց է տալիս, որ ինչ-որ ձևով աշխատում է։ Կանանց առաջնորդության խրախուսման մեխանիզմերի ձևավորում, կրթաթոշակներ, դրամաշնորներ, պարգևատրություններ չունենք մենք, բայց դրսում կան։ Ենթադրենք առավելություն տրվի կանանց կամ ավելի շատ կրթաթոշակ ավելի շատ լինի կանանց համար։ Այդ ձևով կարելի է խրախուսել միգուցե տեխնազոական աշխատանք, դոկտորական աշխատանք, անելու, որտեղ եթե մարդ ունի արդեն հետազոտություն արված, ավելի հեշտ կգնա այդ քայլին։ Գիտնականների ցանցի ստեղծում եւ հզորացում, չուզեցի հատուկ նշեմ կին գիտնականների, բայց միգուցե եւ կին գիտնականների եւ համագործակցություն մասնագիտական ասոցիացիաների հետ։ Կրթության եւ գիտության ոլորտների գեներալային ուսումնասիրությունների ինտենսիվացում, դերային մոդելներ եւ մենթորություն գիտության մեջ գտնվող կանանց համար, գիտեմ, որ կենտրոնը մենթորության ծրագրեր ուներ, կարծում եմ, որ կարելի է նաև գիտության ոլորտի կանանց դեպքում անել։ Գենդերային հիմնախնդրի վերաբերող դասընթացների, սեմինարների կազմակերպում, որոշումներ, որոշում ընդունողների համար, մարդկային ռեսուրսներով զբաղվող կառույցների համար։ Չգիտեմ, ինչքանով որոշում ընդունողները, կառավարման մարմինները կմասնակցեն այդպիսի սեմինարներին, բայց էլի միջազգային պրակտիկան դա կա։ Եվ բուհ դպրոց համագործության ինտենսիվացում, այսինքն ցույց տալով սա այդ հորիզոնական սեգրեգացիայի հաղթահարման համար, որ ոչ թե մենք որովհետև որոշումները հիմնական ընդունվում է կարծրատիպով եւ կամ ընտանիքի տրադիցիայով, ընդ որում հետաքրքիր է բոլոր կանայք ասպիրանտները, հատուկ հարց ես տվեցի ֆոկուս խմբի ժամանակ ճարտարագիտական համալսարանի ասպիրանտներն էին, գրեթե բոլորը ասեցին, եթե ոչ բոլորը, գոնե 90%-ը, որ ընտանեկան տրադիցիան է, որ իրենք հայտնվել են այդ տեխնիկական ոլորտում։ Այսինքն ճիշտ է այդ ճանապարհով, բայց դա էլի նշանակում է, որ ինչ որ տեսել ես, դա ես ընտրում, հա, բայց այս բուհ դպրոց ինտենսիվացումը նաև միգուցե կօգնի, որ մենք ընտրություն երիտասարդները, ընտրություն պատանիները ընտրություն կատարեն ոչ թե այդպիսի կարծրատիպականացված պատկերացումներից, այլ գիտելիքի հիման վրա, իրազեկվածության գիտելիքի հիման վրա։ Եվ ես մի օրինակն եմ ուզում ցույց տամ։ Ես ամբյոնի վարչ եմ եւ նաեւ լաբորատորիայի ղեկավար, անցյալ մեր պրեզենտացիայի ժամանակ էլ ցույցի շատ զավեշտական է։ Ուրեմն գալիս է գիտության վարչությունից նամակ, ինչ որ մի բան, ինֆորմացիա, որ ինչ որ մի հաշվետվություն տամ, գրված է իմ անունը Նախաչատրյան, բայց այնքան փաստաթղթային լեզուն էլի մասկուլին է, որ անգամ չեն նայում։ Քարգերի պարոն, լավ թող պարոն լինի, դեմ չեմ, բայց մի թեք գիծ լինի, լինի քարգերի պարոն տիկին, հիմա տիկնոջը կվերաբերվի, թե պարոնին կվերաբերվի, այդ մենք որոշենք, բայց փաստաթղթային լեզուն հետաքրքիր է, որ եթե մի կառույցի ղեկավար է, ուրեմն պարոն է։ Շատ զավեշտական է իրականում։ Այսինքն ի սկզբանե, եթե դա լաբորատորիայի ղեկավար է, հա։ Շնորհակալություն։